մեր երկիրը անցել է խորհրդարանական ընտրությունների միջով, բավականին լարված մի իրավիճակում, և ամենակարևոր արձանագրումը հետևյալն է, որ ապահովել է լարժեք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կամքի ազատ արտահայտման հնարավորությունը։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականի խորհրդարանական ընտրությունների միջազգային հանրությունը բարձրացրեց խորհրդարանական ընտրությունների արդյունքները, մեր դիմախոսները շատերը ասում են, որ դուք, մենք այսինքն 2018 թվականին այսպես ասած ընտրությունների գործող անհրաժեշտություն չունենք, որովհետև արդյունքները բոլորին ի սկզբանե ակնհայտ, և այս առումով նույնպես բացած ընտրությունները ես համարում եմ Հայաստանի ժողովրդավարության հաղթանակը, որովհետև պիտի խոստովանեմ, որ ընտրությունների արդյունքները առավելին էլ կանխատեսելի չէին, ենթակառակն կանխատեսելի էին, բայց կարծում եմ շատ կարևոր այն արձանագրումը, որ Հայաստանի իշխանությունը, կառավարությունը քաղաքական կամք և սկզբունքայնություն դրսևորել, որ կատարվեց լիարժեք կամարտահարվածությունը քաղաքացիների և մրցակցայնությունը ընդրությունը, ինչը արձանագրված է միջազգային հանրության կողմից։ Եվ ընդհակառակը, եթե ինչ-որ ընտրությունների արդյունքների վրա ակնհայտ ապօրինի ազդեցության գործելու դեպքեր արձանագրվեցին, այդ դեպքերը որոշ դեպքերում արձանագրվեցին հենց ընդդիմության ներկայացուցիչների կողմից։ Ամեն դեպքում, պարոն Հայրապետյան, ես այսօր ուզում էի լսել ձեր տեսակետային պարտական մենքի հետագա ընթացքի վերաբերյալ և այն մասին, թե ինչ կարող ենք անել, որպեսզի արտախորհրդանական ընդդիմությունը և կառավարությունը փոխադարձաբար ավելի լսելի լինեն մինենց համար և ավելի հասանելի։ Շնորհակալություն։ Նախ մեզ համար պահպանողական կուսակցության համար բացարձակապես վիճարկելի չեն այս ընտրությունների արդյունքները, ինչի մասին մենք հայտարարություն արել ենք հաջորդ օր նիսկ, դրանով դադարեցնելով մեր նախընտրական դաշինքում, ազատ հայրենիք դաշինքում պահպանողական կուսակցության ներկայությունը, այնպես որ այդտեղ խնդիր չկայով վիճարկելի չեն այս ընտրությունների արդյունքները, բայց ընտրությունները ցույց տվեցին, որ անհրաժեշտություն կա ազգային համաձայնության, դրա հակառակը քաոսն է, որը հայկական օրակարգ չէ, Հայաստանում քաոսն է, որը հայկական օրակարգ չէ, և մենք ոչ միայն չենք սպասարկի, այլ նաև դրան դեմ կգնանք քաոսին, որ ուժի կողմից էլ, որ այն հրահրվի։ Մեր հայկական նաև ներուժի համախմբման խնդիր ունենք, թվային Հայաստանի, նոր արդի աշխարհի հետ խոսող Հայաստանի խնդիր ունենք այսօր, դա մարտահրավեր է, այլապես մեր էթնոսը, այս նոր ստեղծվելիք, արդեն իսկ շունչը զգացվող տարածաշրջանում ապագա չի կարող ունենալ, մենք պետք է արդիականացվենք, բայց ոչ հիմնական արժեքները կորցնելով, և այստեղ հիմնարար է հոգևոր անվտանգությունը, որը ցավոք սրտի մինչ այսօր բաց է մնացել։ Եվ այն, որ Չարենսն ասում էր, թե օվայ ժողովրդ կոմյակ պրկությունը քո ավակական ուժի մեջ է, մենք այդ ուժ հասկացության վերասահմանման խնդիր ունենք, վստահ ենք, որ Չարենսն էլ ինքը բասկի ուժի մասին չէ, որ խոսել, այլ մտքի ուժի և հոգու ուժի մասին, որն այսօր հնարավոր է իրականացնել, իսկ դա հնարավոր է բացառապես նոր իշխանության նախընթաց քայլեր անելու շնորհիվ։ Մարտահրավերներին դիմակայելու համար պահպանողական կուսակցությունը պատրաստ է ցանկացած մարտահրավերի պարագայում սատար լինել և օգտակար լինել, որովհետև մենք բոլորս մեկ նավի վրա ենք, ինչպես որ Գարեգին նշտեղն էր ասում, անկախ հայրենիքի վարչակազմից հայրենիքին ծառայել է պետք, հայրենիքը սիրել է պետք, հայրենիքը մեր ընդհանուրն է, և մենք պահպանողականներս դևերը կշտած պատրաստ ենք լծվելու այդ դիմագրավելու գործին։ Շնորհակալություն։